Իմ կարծիքով, ես այսինքն ոչ թե կարծիքով, խորը համոզմունք ունեմ, նախ պետք է անդրադառնամ, որ Ռոբերտ Քոչարյանը իր կառավարման տարիներին այնպիսի քաղաքականություն է վարել, որ մեր ամբողջ ինքնիշխանությունը, այսպես ասած, պառկեցրել է Ռուսաստանի Դաշնության տակ։ Այսինքն ինքը չի վարել այնպիսի մի քաղաքականություն, որը կբխեր միմիայն մեր պետության, Հայաստանի Հանրապետության շահերից։ Դրա վառ ապացույցը այն է՝ գույք պարտքի դիմաց հանձնելը, եւ ընդհանրապես թեկուզ մենք երբ որ այլ երկրներում քվեարկություններ են կատարել, միջազգային քվեարկությունների մասին է, մենք արել ենք անգամ այդ քվեարկությունները ի շահ Ռուսաստանի Դաշնության, այսինքն մեր ազգային պետական շահերը միշտ ոտնատակ է դրել։ Եւ հիմա մենք ոչ թե մենք փորձում ենք վատթարացնել, այսպես ասած, Ռուսաստանի Դաշնության հետ մեր հարաբերությունները, այլ պարզապես Ռուսաստանի Դաշնությանն ասում ենք, որ մենք ինքնիշխան պետություն ենք եւ մենք պետք է այսուհետ այնպիսի քայլեր իրականացնենք, որը կբխի միայն մեր պետության շահերից։ Այսինքն մենք այստեղ փորձում ենք ամրապնդել մեր ինքնիշխանությունը, եւ ինչի համար կարծում եմ բոլոր քայլերը ուղղված են դրան եւ ճիշտ են։